7 տարվա վաղեմություն ունեցող այս տեսանյութում զինվորների հետ շարքում կողք-կողքի կանգնած պատանի երկրապահ Արսենն է։ Եղբոր զինվորական երթման արարողությանն է մասնակցում եւ ինքն էլ հայրենիքին ծառայելու խոստում տալիս։ Դառնալ հայրենիքի սարժանի հետ ութե դրժեմ երթում ես, ցող պատրվեմ կարունատության ողջ խստությամբ։ Երթվում եմ։ 11 տարեկան այդ ժամանակ հիմա մեծացել ենք, մեր հերթն է եկել, որ պրեսիա կտանք։ Փոքր ժամանակից ճիշտ ասած ուզում էի այդպես զինվորական ճանապարհով գնալ ու այդպես դպրոցական միջոցառում եղավ, այդպես որոշեցի, որ ուզում եմ երկրպագամարողականների միությունում այդպես սովորեմ։ 7 տարի անց այժմ հասուն տարիքում նույնպիսի ոգևորությամբ ու պատրաստակամությամբ Արսենը հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխն է համալրում՝ իրապես կրելով ու ընկալելով զինվորական երթման եւ ծառայության խորհուրդն ու բովանդակությունը։ Համադրությունը մարտական, եկել ենք հայրենիքին ծառայենք։ Ծառայությունը շատ կարևոր է ամեն տղու համար։ Ենք շուտ ծառայենք ու լավ ալնելու սախ։ Հայրենիքը սիրելու ու պաշտպանելու այս գիտակցմանը իհարկե նաև ծնողներն են նպաստել իրենց խորհուրդներով ու հորդորներով։ Տղայիս խորհուրդ եմ տալիս, որ զգոն լինի ծառայության ընթացքում, ուրախալի լինի, արթուն լինեն ու երկրին խաղաղություն լինի, իրենց էլ բարի ծառայություն։ Զինվորագրվելու մեծ ցանկությամբ բանակեզորակոչվում նաև Սամվել Միքայելյանը։ Ծնվելով ու ապրելով Ռուսաստանի Դաշնությունում 18 տարի լրանալուն պես Սամվելը եկել է Հայաստան մեկ կարևոր առաքելությամբ։ Ես Սպիտերը прилетел в Армению. Ես եկել եմ Սանկտ Պետերբուրգից, որպեսզի ծառայեմ հայրենիքիս։ 44-օրյա պատերազմում կորցրել եմ եղբորս։ Բնականաբար չէի կարող չգալ ու նրա կիսաթողածը չշարունակել։ Ծառայել այնպես, ինչպես ինքն է ծառայել։ Ես հնարավորություն ունեի ծառայելու Ռուսաստանում, սակայն ընտրեցի Հայաստանը, քանի որ այստեղ են իմ արմատները, իմ հողն ու ջուրը։ Чтобы идти служить за родину, как мой брат служил. Զորակոչային նույնպիսի տրամադրությունը որդուն ճանապարելու եկած ծնողների մոտ։ Ինձ սաղ զանգել են աշկալուսանք են ասել, որ փառք Աստծո, այսօր իմ երեխեն ենթակայա ծառայության, դա իմ համար աշկալուսանք։ Հայրենիքը իտակ պահում են հիմա մեր տղեկը։ Հայրենիքը պաշտպանված է, մենք չենք կասկածում։ Իրանք էլ շարունակողն են։ Ոնց որ պահել են, պետք է այդպես շարունակեն իրանք։ Հայրենիքը բոլորիս համար թանկ է, պետք է բոլորս ուժեղ լինենք, պաշտպանենք մեր հայրենիքը, լինենք հայրենասեր։ Վստահ եմ, որ իմ տղան իրան պահելու է, ոնց որ պետքն է, որ մենք հպարտանալու ենք իրանով։ Մինչև շարքայինի կարգավիճակում հայտնվելը Սամվելի եւ մյուսների անձնական գործերն աչքի են անցկացնում զորակոչային եւ զորահավաք։ Մեր խնդիրներ հետ են ուղարկում կրկին հետազոտման եւ կենտրոնական բժշկական ներկայացնելու եւ զորակոչելու զինված ուժեր։ Զորակոչը դա համապետական միջոցառում է, զորակոչի ներգրաված են ոչ միայն զինվորականները, այլ նաեւ պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինները։ Մեծածավալ աշխատանք է կատարվում, համագործակցությունը բարձր մակարդակի վրա է։ Հույս ունեմ, որ 2021 թվականի ձմեռային զորակոչը մենք անցկացնենք 100 բաժակի եւ ոչ մի խնդիր խնդիրներ չի լինի։ Անփոփոխ է մնացել նաեւ հավաքականում զինակոչիկների սննդի կազմակերպման ձևաչափը։ Ինչ խնդիրներ ունեն։ Ո՞նց է խնդիր։ Նորմալ է,
Ուտելիք բան հետները չեք գալել, չէ՞։ Ոչ։ Էսա մեր սրունդը գտեք, մի հատ կհասկանաք, կտենաք։ Մամա եփա ճաշից տարբերվում է, թե չէ։ Մենք արգելում ենք այնպիսի սնունդներ, որոնք կարող են ներս վերելով զորամաս խնդիրներ առաջանան ինֆեկցիոն։ Դրա համար բոլոր զինակոչիկները այսօր ապահովված են սննդով, ինչպես նաև հեռու ճանապարհ գնացող զինակոչիկներին օրապահի չոր դնում են, որպեսզի ճանապարհին նրանք սնվեն։ Ուսումնական զորամաս թե ծառայություն ընդհանուր հիմունքներով կորոշի մանդատային հանձնաժողովը զորակոչիկի հետ զրույցից հետո, որն էլ կամրագրվի վիճակահանության արդյունքով։ Գործընթացին ուղիղ տեսակապով տարածքային ստորաբաժանումներից հետևող ծնողների անմիջական հսկողությամբ։ Ձմեռային զորակոչը կշարունակվի մինչև 2022 թվականի հունվարի 31-ը։